Ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ Երևան հեռուստաընկերության ուղիղ եթերում այս պայծ սկսած իր աշխատանքն է սկսում օրոց երեկով ծրագիրը։ Բարի լույս բոլոր նրանց, ովքեր որ հատուկ արթնանում են մեր ծրագիրը դիտելու համար, եւ հարգանքներս նրանց, ովքեր որ անդավաճան հետևում են եւ փորձում են մեզ զանգարել ուղիղ եթեր։ Տեղեկացնեմ, որ ինչպես միշտ մեր ծրագիրը բաղկացած է երկու բաժնից, մեկը մյուսից խիստ տարբերվող, բայց բոլորն են նորություններով լի։ Տեղեկացնեմ, որ հենց այս պայծ սկսած մեզ կարող եք զանգարել 51 60 36 հեռախոսամարով, միասին կարող ենք շփվել, հետաքրքիր թեմաներ շոշափել եւ իհարկե ունենալ հարց եւ պատասխան։ Միչե բուն թեմային անցնելը, ես ուզում եմ սիրով ձեզ ներկացնել մեր գործընկերներին եւ իհարկե անձամբ շնորհակալություն հայտնել առաջնահերթ Elite Shant ընկերությանը, բյուրական մաքուր ջրին, շնորհակալ եմ Slicing Studio-ին, որը միշտ ապահովում է իմ գեղեցիկը կատալության հասցնելով եւ հասցնա Պարունյան 14 հեռախոսամար 50 20 15. Շնորհակալ եմ նաև մեր ինֆորմացիոն հովանավոր hayer.com ինտերնետային կայքին։ Տեղեկացնեմ, եթե ծրագիրը չեք հասցրել դիտել կամ ցանկանաք եւս մեկ անգամ վայելել, ապա ամբողջական տարբերակը եթերից հետո ընդամենը մի քանի ժամ հետո կարող եք գտնել hayer.com ինտերնետային կայքում։ Այսքանից հետո սիրով անցնենք Բարի Լուրին, իմ սիրած Բարի Լուրին, եւ այսպես։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի առողջապահության վարչությունը տեղեկացնում է, որ մայրաքաղաքի ծննդատներում մարտի 20-ին ծնվել է 67 երեխա, 31 տղա եւ 36 աղջիկ։ Շնորհավորանքներս փոքրիկներին լույս աշխարհ գալու համար, ծննդկաններին եւ հայրիկներին, որոնք ներով ցած են, եւ առավելովս տատիկ պապիկներին։ Հոբելյարներին շնորհավորանքներս ընդհանուր, ձեզ լավն ու բարին, հայկական տարբերակով ապրեք, ուրախ, չաղ եւ բախտավոր։ Եվ ամենակարևորը, տվյալպային ասեմ, որ ես ուզում եմ նաեւ շնորհավորել բոլոր այն մարդկանց, ովքեր որ մասնակցում էին Avian Production-ի կողմից կազմակերպված հեռուստաընկերությունների մասին, ինչ որ ասած հատուկ չակերտավոր ասված մրցանակաբաշխությանը, ասեմ, որ պատրաստվել էին մի քանի ամիս եւ մասնակցում էին կոնկրետ հեռուստաընկերություններ, որովհետեւ կար մոտավորապես 3 հեռուստաընկերություն, որ ընդհանրապես չէին ցանկացել մասնակցել, բայց օրը ցերեկով ծրագիրը հայտնվել էր մրցանակաբաշխության շրջանակներում եւ ժողովրդի կողմից ստացել էր տարվա լավագույն նոմինացիան եւ մենք բնականաբար դարձանք հաղթողներ։ Երևան հեռուստաընկերության կողմից շնորհավորանքներս նաեւ բոլոր այն մարդկանց, ովքեր արժանացել են մրցանակի, եւ ասեմ, որ տարվա լավագույն ծրագրերի մեջ մտնում էր նաեւ Մանչուկների մոլորակը եւ իմ Երևան ծրագիրը, որ նորից պատկանում է հենց Երևան հեռուստաընկերությանը։ Օրը ցերեկով ծրագիրը ամբողջ աշխատակազմով շնորհակալություն է հայտնում production-ին, մենք տեսանյութը 1-2 օր հետո ձեզ կցուցադրենք, թե ինչ է տեղ ունեցել, հետո ամբողջ տարբերակով կարող եք վալել տարբեր հեռուստաընկերությունների եթերներում։ Իսկ այսքանից հետո տեսահոլովակ, որից հետո վերադառնում ենք Տաղավար եւ սիրով ձեզ ներկայացնում իմ հյուրերին։
Դե ինչ ուղի եթերում իր աշխատանքը շարունակում է օրը ցերեկով ծրագիրը բարի լույս բոլոր նրանց ովքեր հենց նրան են մեզ միացել։ Ես 01 60 36 հեռախոսամարով կարող եք զանգել շփվել ոչ միայն ինձ հետ, այլ նաև իմ հյուրերի հետ։ Իդեպ նոր եթերաշրջանում կարող ենք ասել արդեն երրորդ եթերաշրջանում օրը ցերեկով ծրագրի։ Նրանք առաջին անգամ են հույսով ոչ վերջին անգամ եւ շնորհակալ եմ որ որոշել են նորից նորությունը ներկасնել հենց մեզ մոտ առաջինը։ Երկիչ որ բավականին սիրված է ճանաչված, կայացած, երբևիցե չի ունեցել, այսպես ասած, գովազդի կարիք, եւ մեզ համար բավականին ցանկալի հյուր։ Մեզ մոտ աղավարում Արսեն Գրիգորյանը, հենց ինքը Մրոն, բարի օր եւ բարի գալուստ, ռեժիսոր Խաչի Գեղոյանը եւ արդեն բավական երիտասարդ խոստումնալից երգիչ Հարություն Բարեղամյանը, բարի օր, բարի գալուստ ես։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Շնորհակալ եմ ուրախ, ուրախ տաղավարում։ Ես հասկացա, մոտակա 15 րոպեն դու բայլում եք այդ ամենը։ Այո, այո։ Հույսով ամբողջ օրն է այսպես լինելու։ Շատ լավ պիտի։ Ամբողջ կյանքն է մեր այդ։ Շատ լավ, սկսենք ամենասկզբից։ Ես ուզում եմ հասկանալ, դե եթե Խաչիկ այստեղ է ռեժիսոր, պարզ է, որ տեսալովակի ռեժիսորը նա է։ Այո։ Այսինքն ես ուզում եմ հիշել, Արսենի հետ կապած տեսահոլովակ կա, որ Խաչիկ Գեղոյանը նկարել։ Այո, այո։ Մենք նախ ես գուզենամ ողջունել բոլորին եւ շնորհակալություն։ Մենք հաջող ենք հանդիպել եթերում, բայց այս տաղավարում ես ինտերնետով տեսա, շատ գեղեցիկ էր եւ հիմա արդեն վայելում եմ գարնանային այդ սիրուն բան։ Խաչիկի հետ մենք վաղուցվա նախ ընկերներ ենք։ Այո։ Եվ մենք շատ-շատ ծրագրեր ենք իրականացրել իրար հետ, միասին մեր այս ամեն ինչ գործնական իհարկե հարաբերությունները սկսել են Արսեն Գրիգորյանների նախագծից, այո։ Այո։ Իսկ մենք այս տեսահոլովակի մասին ես կարող եմ ասել, որ սա պատահական չէր, որովհետև մենք հիմա այս տեսահոլովակը նվիրել ենք հայ նկարիչներին, բոլոր ժամանակների մեր հայ նկարիչներին եւ գալիք, այսինքն ժամանակների հայ նկարիչներին։ Մենք մինչ այդ Խաչիկի հետ նաև մի տեսահոլովակ ենք նկարահանել, որը նվիրեցինք մեր հայ ֆուտբոլիստերին։ Օ՜։ Մեր Հայաստանի ֆուտբոլի հավաքականին։ Շատ պատասխանատու պահ։ Շատ պատասխանատու պահ էր, երբ գիտեք Հայաստան եւ Թուրքիա խաղում էին։ Ահա, այդ ժամանակահատվածում եղավ։ Լավ։ Այնպես որ սա պատահական չէր, որ մենք պիտի նկարահանեինք տեսահոլովակ։ Նախ ես ասեմ, որ Հարություն Բարեղամյանը, մեր Հարութը, ինքը 16 տարեկանից իմ մոտ է, իմ խմբում է, եւ հասունացավ պահը, 2 տարի առաջ որոշեցինք երգը ձայնագրել եւ բնականաբար տեսահոլովակ երգը ընտրեցինք, հրաշալի երգ, որը խոսքերը Համոսահյանին են եւ երաժշտուն Ալեքսեյ Հեկիմյանի, «Գարուն է գալիս, դռները բացեք»։ Եվ այդպես մտահոգացումը այնպես էր, որ մտածեցինք, ով կարող է մեր հասարակության մեջ, մեր իրականության մեջ գարուն բերել, սեր բերել, բացի ասենք նկարիչները, որ մի վրցնի հարվածով իրենք կարողանում են այդ ամեն ինչը։ Համաձայնը։ Այո։ Եվ այդ միտքը Խաչիկը զարգացրեց սիրուն եւ տեսահոլովակի վերածվեց։ Ես գիտեմ, որ ռեժիսորները նկարիչները գարուն բերելու։ Այո, իմ դիզայներները։ Ես ուզում եմ հարց տալ շարունակություն արդեն Հարությունից կլսենք։ Ես գիտեմ, որ ռեժիսորների մոտ այդպես է։ Երաշխտությունը լսելուց դեռ ընթացքի ժամանակ կադր-կադր արդեն պատկերացնում են ինչ որ չափով ինչ է սպասվում տեսալովակ ասվածում, հա, չակերտավոր։ Քանի որ միշտ բարդ է այն ռեժիսորների գործը, որ կոնկրետ թեմայի շուրջ պետք է սեր չի, հա, որ գիտեն կամ հայրենիք թեման, որ կարող ենք մեր տեսարժան վայրերը նկարել, տեսալովակը պատրաստ է։ Կոնկրետ թեմա եւ արդեն ծակող թեմա, շատերի համար գիտեմ, որ ցավալի թեմա, որովհետև ինչ որ չափով ստվեր են անցել մեր այս մշակութային արժեքները։ Ինձ հետաքրքիր է, Խաչիկ ինչպես կարողացավ հասկանալ, ինչ է պետք տեսահոլովակում ցույց տալ եւ արտահայտվել, լավ։ Ուրեմն, իհարկե Աստծո շնորհից բացի, երբ այդպես են մտածում վարքանական, լավ, ուղղակի մի քիչ կոպի չեն, չէ՞, ավելի շատ կլիպ մեյքերների մոտ, այդպես ռեժիսորների մոտ, այդքան էլ չի լինում, որովհետև երբ երկի հեղինակ Ալեքսեյ Հեկիմյանը կամ
նման որակի որից է կոմպոզիտոր չի կարելի այդպես վերաբերել։ Հետևաբար մենք ուսումնասիրեցինք քաղաքին, հետո Համոսայանի խոսքերն է, գիտեք, հանճարեղ բանը ստեղծ ուսումնասիրեցինք, գտանք Համոսայանագետ Շորժ Դավթյան, ճշտեցինք, որ ազատ թեմա արդեն առաջարկեց այդ դեպքում, եկեք նվիրենք նկարիչներին, որոշեցինք միաձայն այդ ամեն ինչը անել, որովհետև իրոք նկարիչները։ Իսկ ինչ արժանի են, իսկ ինչ վերաբերում աստվերում, ես այդքան այդպես չէի ասի աստվերում, որովհետև համաշխարհային նկարչության արմատները նույնիսկ սկիզբն արել հայ նկարչությունը կարելի է ասել։ Ես չեմ այսպես արտահայտումները ուզում խթրել, որովհետև ուզում եք նոր սերնդից 10 անձի կանգնացնենք եւ նրանց հարցնենք անուններ, որոնց նրանք հիմա գիտեն, նրանք ավելի շատ կտան Բեքխեմի անունը, Յուրա Մովսիսյանի, մեր ֆուտբոլիստի, այսպես հա, սենց անունները ավելի շատ կտան, կամ ասենք թե Քիմ Բեսենջեր, կամ այս քան նկարչի արդյոք ես նրա համամիտ չես ինձ հետ Արսեն ջան։ Այո, հենց այդ նպատակով մենք այս ֆայլի դիմեցինք, սա միայն այնպես չէ, հերթական տեսահոլովակ, որտեղ որ երկիչը համագարչային հնարքներով երկում է կամ իր բարիմաստություններն է ցույց տալիս տեսահոլովակում կամ ինչ-որ մի բան, որը որ կոմերցիոն նպատակով է արվում, ոչ, սա եւ արժեվորումն է մեր հայ նկարիչներին, հայ նկարիչները, ես կուզենայի ասել, որ մեր հայկական ընդհանուր մշակութային այս արվեստի բնակավարում հայ նկարիչները 20 դարվա ընթացքում, երբ մենք անկախ պետություն ենք ունեցել, ես կարող եմ վստահորեն կամ ես վստահորեն ամեն դեպքում կասեմ, որ չխարխլվեց այդ բնակավարը, մնացին իրենց բարձրության վրա, գիտենք, որ բոլոր մնացած մշակույթի ջյուղերը ինչ-որ բաների ենթարկվեցին, մարդիկ գնացին ինչ-որ ցածրորակ բաների, մարդիկ փորձեցին մնալ եւ այլն, բայց ընդհանուր առմամբ հայ նկարչությունը մնաց իր տեղում, բայց մենք մտածում էինք, որ մեր երիտասարդները, մեր մատաղ սերունդը, ճիշտ եք ասում, որ այսօր պետք է կարուսչություն անենք եւ իրենց հրամցնեն, նույնիսկ եթե իրենք գույները տեսնեն եւ այդ նկարիչներին տեսնեն եւ ինչ որ բանով դաստիարակչական խնդիր էլ կա այս ամենի չի մեջ, եւ պատահական չէ նաեւ մի բան ասեմ, ես կարող էի, որ ես երկած լինեի այդ երկը եւ նկարահանեինք էլի նույն ձեւով, բայց մեր նպատակը ինչ է, որ երիտասարդի շուրթերից պետք է լինի այդ արժեվորումը, այդ գնահատանքը։ Մենք արդեն գիտենք, Հակոբ Հակոբյանին, մենք գիտենք Սարյան, Մինաս, Զարդարյան, Խարազյան, Սամվել Պետրոսյան, Պարավոն Միրզոյան եւ Լուսիկ Ագուլեսցի եւ շատ-շատերին գիտենք, բայց մեզ պետք է, որ մեր երիտասարդները, որոնք որ մեր վաղվա ապագան են, իրենք հասկանան, որ պետք է արժևորման սկզբունք լինի հասարակության մեջ, հակառակ դեպքում մենք կորած կլինենք, պիտի արժևորել եւ պիտի ինքը հասկանա, որ ինքը պիտի շատ բան անի, որպեսզի ինքը ծառայի մեր այդ մեծ մշակույթին, մեծ արվեստին։ Շնորհակալ եմ բացատրության համար, շնորհակալ եմ լավ գործի համար։ Մենք տեսահոլովակը վարկյաներանց պրիմերան կազմակերպենք, արդեն կհասկանանք ընդհանուր ինչ իրենց ներկասում, ուզում եմ հարցին հետ շփվել, որից հետո արդեն անցնենք տեսահոլովակին։ Ես գիտեմ, որ երիտասարդների մեծ մասը տվյալ բան իսկապես կոմերցիոն անկյունը շատ են, հա, վերցնում, թեև երկիչների 90%-ը, մի քիչ ավել եմ ասում, բայց փաստորեն այդպես է, չեն մտածում երկելու մասին, որովհետև իրենք չեն երկում երկելու համար, իրենք երկում են ուղակի սրճարաններում, չգիտեմ ինչ որտեղ նստել, ճանաչում, որ ասեն այս են կլիպի երկիչն է, ոչ թե տեսահոլովակը այդպես արտահայտը։ Տվյալպայն ես չեմ կարող ձեզ խառնել այդ դիրքերի մեջ, որովհետև այստեղ կարթեն Արսեն Գրիգորյան, ասում են ինչև դասատու անունը չես տեսում, չգիտես Աշակերտը ոնց խոսել, ես հերվից եմ գալիս ամեն դեպս։ Տվյալպայն առաջի տեսահոլովակ եւ արդեն բավականին պատասխանատու գործ, մտածել ես հերթական անգամ ինչ պետք է կարողանաս անել Արսեն Գրիգորյանի հետ, որ մյուսից լավը լինի, այսինքն դու կարող ես քո միտքը կիսել Արսեն Գրիգորյանի հետ, վարպետի հետ քո, եւ ասել, պարոն Գրիգորյան, գիտեք, օրինակ այս գործից հետո ես ուզում այս երգը երգել, եթե կա արդեն քո մտքում, եթե ոչ, անցնենք տեսահոլովակին։ Դեռ չենք որոշել ինչ պետք է լինի, այո, երևի թե սա դեռ հորոմորով անենք, այդը արդեն ճիշտ է, նպատակին հասկանանք արձագանքը, այո, եւ արձագանքը, եւ հետաքրքիր մի բան էլ ասեմ, որ Հարութը ինքը մենակ չի, ինքը մեկն է հայ երկասաններից, որոնք 20-ից ավել են, հերթո բոլորին պետք է մենք տեսահոլովակներ պատրաստենք եւ փորձենք իրենց ներմուծել
մեր հասարակության մեջ իբրև ասելիք ունեցող երկիչների դա գլինի դեսահոլովակի տեսքով, դա գլինի համերգային կատարումներով եւ այլն, այդ ամեն ինչը սա միանշանակ չէ, մեր խնդիրը այն չի, որ մեկը դուրս կա, Ռասպուտկա հայերեն ասած, մենք այդ խնդիրը չի։ Հայերեն ասված, այո, Ռասպուտկեն ամբողջությամբ հայերեն է, ես համաձայն եմ։ Այո։ Մեր նպատակը հենց դա է։ Շատ լավ, տվյալ պայն ձեր թույլտվությամբ կազմակերպենք պրեմիերան, այնպես որ տեսահոլովակի մասին ամեն ինչ գիտենք, ավելովը մեկ անգամ տեսնել, քան հազար անգամ լսել, բայց որ դաստիարակող տեսահոլովակը, դա արդեն մենք համոզվեցինք, այնպես որ Հարություն Բարեղամյան, օրը ցերեկով ծրագրի շրջանակներում պրեմիերա։Ցմերը հալվել դարձել է արու դարձել է Sovan hata hokna severa keselovanti gorskin der khona sovanara oragili che araksiapi հանգստանում է մի ոչքի վրա երկինք ու երկինք մեզ այն է տալիս դռները բացենք գարուն է գալիս երկինք ու Garune galis, garune galis. Աղբյուն, աղբյուրի, իր գիրքն է կանչում, իրար են փարում. Ովեն արտնացած ծաղկումքի ծարփած բնությունը շնչում քանդում է մեղուշի ակնամոմ ըթաց հողն է մայրության հրչվանքի Որ հավիտյան միշտ ազատ մանա Թող ոչ մի ցի չմնա Ոչ մի հույն հավքի թափուր չմնա Երկինք ու Altyazı M.K.
բացեք, դռները բացեք, գարուն է գալիս, գարուն է գալիս, գարուն է գալիս, գարուն է գալիս. Դե ինչ օրոցերեկով ծրագրի շրջանակներում տեղ ունեցավ տեսահոլովակի պրեմիերա։ Ես համոզված եմ, որ հենց հիմա շատ հեռուստադիտողներ ձայնը լավելի են բարձրացրել իրենց հեռուստաէկրանների եւ վայելում էին յուրահատուկ կատարում։ Ինչպես շատերն են ասում, մենք ծարավ ենք ապրում ժողովրդական երգի։ Ես ձեզ խոստանում եմ, որ հենց մրոյի օգնությամբ այ երիտասարդությունը երկասաները կլինեն մեզ մոտ տաղավարում, մեկը մյուսից խիստ տարբերվող, ասեմ, բայց որակապովող եւ յուրաքանչյուր յուրովի մեզ մոտ կերգի։ Մենք արդեն պայմանավորվեցինք։ Տվյալ պահին անհատներից մեկը Հարություն Բարեղյանը մեզ մոտ է։ Տեսալվակի պրեմիերան կազմակերպեցինք եւ նրան ուղեկցում է եւ մրոն եւ արդեն ռեժիսոր Խաչիկ Եղոյանը։ Ես նախարաշներ ուզում շնորհավորել Հարությունին ձեր թույլտվությամբ, որովհետև շատ երկիչների մոտ առաջի տեսահոլովակը լինում է փորձություն եւ միշտ ասում են՝ «Դե այս առաջինն է, ոչինչ, կարող է այսպես լինի, քո բախտը բերեց աշխատել ես այնպիսի մարդկանց հետ, որ ուզենայինը չէր կարող հեռու գնալ, բնականը լավ արդեն որակելը ապահովված է»։ Շնորհավորանքներս քեզ։ Շնորհակալություն։ Հուսով եմ քեզ փոփոխական չես լինի, դեռ մնա այսպեսին, որտեղ մենք այսպեսին ենք ուզում քեզ տեսնել, լավ։ Շնորհակալ եմ։ Եվ իհարկե հարգանքներս Եղոյանին, դե ես չէի կասկածում, Խաչիկը իմ մանկության ընկերն է եւ ինչքան քանի տարեկան։ Քանի տարեկան։ Եվի 13 տարեկանից, չէ՞։ Հա, շատ, շատ, շատ։ Դուք մտածեիք, որ Արայդանսից բարելուց հետո Եղոյանին ես կներկասեմ որպես ռեժիսոր, այն էլ կգողա։ Դե ասում եմ, ինչից փակում ես գլխի տաժանը։ Շատ լավ, շնորհակալ եմ Արսեն ջան, հարգանքներս ձեզ, եւ ուզում եմ տվյալ պահին հեռուստադիտողի հետ շփվենք, որից հետո դուք արդեն նաեւ ձեր խոսքը ասեք տեխնիկական մասով, հա։ Ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք Զինա ջան։ Քիանալի դուք ինչպե՞ս եք։ Ես շատ լավ։ Լսում եք ձեզ։ Զինա ջան, ուրեմն ես ուզում եմ ողջունել ձեր հյուրերին։ Ահա։ Արսեն ջան, ամենալավ բաներն եմ ձեզ ցանկանում։ Լավ։ Ես էլ ազապ ես ասացի եմ։ Եվ խնդրանքս ես կուզեի մի գեղեցիկ կատարում այս պահին, հնարավոր է թե չէ։ Մեզ մոտ հնարավոր չի, որովհետև րոպեները մեր սպառված են, ներողություն եմ խնդրում, մենք պետք է նաև շփվենք հյուրերի հետ եւ հասկանանք, հա, որովհետև մենք տեսնենք մինի ֆիլմ, միշտ ասում ենք ռեժիսոր, բայց ես միշտ շնորհակալություն եմ հայտնում եւ հարգանքներս եմ հոմսով գործանողներին, ում չենք տեսնում եւ կադրից դուրս, հա, բնականը, եւ առանց նրանց էլ մենք էլ չենք կարող։ Հուսով եմ դուք ունեք խոսք։ Եթե կարելի է ես սկսեմ մեր տեխնիկական մասով։ Ես մի քիչ Զինա ջան, մանկության ընկերներ ենք ել, բայց այդքան է համաձայն չեմ, որ սև գործ, որովհետև մշակութային գործ են անում օպերատորները, ստեղծագործական գործ են անում։ Լավ, երկու շատ լավ օպերատորների հետ աշխատեցինք այս տեսահոլովակում՝ Դավիթ Այվազյանի եւ Մկրտիշ Մարխասյանի։ Ահա։ Տեխնիկական այնտեղ օգտագործված տեսակ կան ռելս, այդպես որ ասում ենք, ռելս բոլոր աշխատողները։ Նա տեխնիկական, իդեպ Հարութի համար Հարութը առաջին փորձ արեց այսօր ընդունված արդեն ֆոտոապարատով տեսալովակների նկարանման այդ տենդենցին, առաջինը Հարութի մոտ փորձեցինք նկարիչների նկարած մասը, առաջին անգամ Հայաստանում մենք այդ տեսալովակով փորձեցինք, հետո եթե նույնը շատ տեսանք, որ շատերն են ասել առաջին, բայց այդպես չի, սա ավելի ընդունված փորձ է։ Շնորհակալություն հայտնենք մոնտաժովին Սուրեն Սարգսյանին, շատ հայկային, այո, ոչաբանը, ոչաբանը, այո, ամբողջ հայ երկասանի երեխեքին, որոնք գիտեք, այդքան էլ տենց լավ եղանակ չէր, մեր հետ կանգնեցին, մեր կողքին եղան, անընդհատ աշխատեցին։ Այսինքն ձեր հետ են եղել։ Բոլորս միասին ենք եղել։ Եվ այնքան պրոֆեսիոնալ աշխատանք տվեն, որ կարելի ասել արևի հետևից էինք ընկել, որպեսզի ստանանք այս որակը, այս մակարդակը, այս գույները։ Լավ։ Ու բարք աստծո, ամեն ինչ հաջողվեց, լավ գործ։ Կարո՞ն ասեն Գրիգորյանը գոհ է։ Ես գոհ եմ, բնականաբար, որովհետև այն միտքը, որ ինքը ազնիվ մղումով է ձակել, մենք իրականացրեցինք միասին բոլորս, եւ ես ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել, որովհետեւ չկա մեկը, որը որ ինքը նվիրումով չի աշխատել այս գործում, բոլորն էլ նվիրված աշխատել են, բոլորն էլ
ինչ հնարավորություն կար իրենց ներդրին այս գործի մեջ։ Ես կուզենայի ասել մի բան, որ տեսահոլովակում նկարել ենք նկարիչներ, վարպետներ, որ այսօր մեզ հետ ապրում են, և նկարիչներ, ովքեր մեզ հետ չեն, արդեն մեծանուն նկարիչներ, Մինասը, Զարդարյան, Սարյան և այլոք, բայց այս ամեն ինչը խորհրդանշական է, սա անհատի խնդիր չէ, սա խորհրդանշական է, մենք տեխնիկապես չենք կարող 5 րոպեվա ընթացքում բոլորին, ու շատ-շատ լավ վարպետներ ունենք, շատ են, բայց խորհրդանշական է, և կարծում եմ, որ մեր շնորհակալությունը, մեր հարգանքի դուրքը տեղ կհասնի մեր հայ նկարիչներին, որոնց մենք շատ ենք սիրում, և իրենց հաստատ եմ ասում բոլորիս անունից, որ իրենց տեղը շատ բարձր է մեր հայ արվեստում։ Իհարկե, ու ոգևորվելու են, վստահ եմ ասում, այս ամեն անգամ, իրենք նախ ուզվեցին շատերը, հետո կարելի ասել Արսեն ջան, սա որ ոնց որ մեր հայ նկարչության ավելի շատ ձոն է, և գլխավորությամբ այսօրվա և մեր նորից այսօրվա ցավոք, որ մեր չեն, այո, այո, ասում եմ մշակութային արժեքներ պահպանողները մենք ենք, հա, մենք էլ որ չկարողանք եթերից ով դա պետք է անել, համենայն դեպքում շնորհակալ եմ ձեզ լավ գործի համար, ես ուզեմ, որպեսզի երեք տել որպես անհատ մեզ մոտ ներկանա, յուրովի կարողանանք հասկանալ Արսեն այսօր ինչ անում, Խաչի Գեղուանին, դե երևի թե սենց որ գնա շաբաթվա ամեն օր պետք է այստեղ լինի տեսահոլովակներով, և իհարկե մենք խոստանում եմ հեռուստադիտողներին հարությունն անձամ գրավիրենք այստեղ, որպեսզի նա նաև իր երգերով հանդես գա, ես գիտեմ, որ շատ-շատ ուզում են ուղակի ժողովրդական երգ լսել հենց մեր ծրագրի շրջանակներից։ Մենք հանդիպենք ձեզ հետ, համոզված եմ շատ շուտով, ես ձեզ հաջողություն եմ աղթում և շնորհակալ եմ, որ նորից առաջինը մենք ներկացրեցինք։ Շնորհակալ եմ ձեզ։ Իսկ այսքանից հետո ես առաջարկում եմ մենք ընդհատվենք, զվարճ